Սուրբ Ծննդյան պատմությունը պատմում է Հիսուս Քրիստոսի ծննդյան մասին, Մարիամի և Հովսեփի ճանապարհորդության մասին Բեթղեհեմ, որտեղ նա ծնվեց կենդանիների մսուրում։ Աստված Գաբրիել հրեշտակին ուղարկեց Մարիամի մոտ։ Հրեշտակ Գաբրիելը ասաց Մարիամին, որ նա հղիանալու է Սուրբ Հոգով և ծննդաբերելու է մի երեխա, և նա նրան կկոչի Հիսուս, որը նշանակում է Փրկիչ։ Մարիամն ու Հովսեփը ըստ հրամանի ծննդավայր գտնելու համար ճանապարհորդեցին Նազարեթից Բեթղեհեմ։ Քանի որ Բեթղեհեմում նրանք տեղ չգտան, Հիսուսը ծնվեց կենդանիների համար նախատեսված մսուրում, որը դարձավ նրա մահճակալը։ Ծնունդի գիշերը հրեշտակները հովիվներին ավետեցին Փրկիչի ծնունդը Բեթղեհեմում, ով պառկած էր մսուրում։ Արևելքից իմաստունները աստղին հետևելով հասան Բեթղեհեմ և նվերներ բերեցին նորածին արքային։ Թագավոր Հերովդեսը բարկացավ այս լուրից և ցանկացավ սպանել երեխային, բայց իմաստունները զգուշացրեցին և այլ ճանապարհով վերադարձան։